Благодарю за ема, нелькац фуме. Այսպեսին էր հին աշխարը, հրված միջերկրական ծովի ափերին։ Իսկ սա նրա ամենահարուստ շրջաններից մեկն է, Կիլիկիան, կրվախնձոր ժամանակի ամենահզոր տերությունների միջև։ Այսօր մենք կպատմենք այստեղ ձևավորված մի հզոր հայկական թագավորության, արևելյան միջերկրածովյան գոհարի մասին, որը պաշտոնապես կոչվում է Հայաստանի թագավորություն, Ռենիում Արմենիա, մեզ ծանոթ որպես Կիլիկիայի հայկական թագավորություն։ 11-րդ դարի վերջում Մանասկերտի ճակատամարտում կրած պարտությունից հետո Բյուզանդիան կորցնում է Կիլիկիան, եւ այնտեղ հաստատվում են անասնապահությամբ զբաղվող քոչվոր սելջուկները, կամ ինչպես ընդունված է անվանել, սելջուկ թուրքերը։ Նրանք սակայն զբաղեցնում են Կիլիկիայի դաշտային հատվածը, դաշտային Կիլիկիան, որտեղ եւ գտնվում էին Սիս, Անարզաբա եւ մի շարք այլ հարուստ քաղաքները, իսկ լեռներին տիրում էին հայ իշխանները, ովքեր բերդեր էին կառուցում լեռների վրա եւ կոչում իրենց լեռների տիրակալներ։ Այս ժամանակակիցների հայկական բերդերն այնքան անառիկ ու պաշտպանված էին, որ սելջուկների համար համարվում էին անհասանելի բարձունքներ։ Անիի թագավորության անկումից հետո Բագրատունիների արքայատոհմի վերջին արքա Գագիկ II-ի մերձավորներից Ռուբենը, տեղափոխվելով Կիլիկիա, միավորում է լեռների բոլոր իշխաններին։ Անտիոքի դուքս Կոնստանտին առաջինի կողմից ստանում է բարոնի տիտղոս եւ սկսում կոչվել լեռների տիրակալ։ Հենց Ռուբենի կողմից էլ 1080 թվականին Կիլիկայում հիմնվում է Ռուբինյանների անկախ հայկական իշխանությունը, որին էլ վիճակված էր դառնալ հայերի երկրորդ հայրենիքը։ Նորաստեղծ պետության մայրաքաղաքը սկզբնապես Տարսում էր, ապա Ադանան եւ միայն 1173 թվականից Սիսը։ Բյուզանդացիների եւ Սելջուկների փորձերը իրենց հպատակեցնել Կիլիկիան իշխանապետությունը հաջողությամբ չպսակվեցին, եւ արդեն սկսված խաչակրած արշավանքը ավելի նպաստեց Կիլիկիայի հայկական իշխանության հզորացմանը։ Հայկական իշխանության հիմնադրի թագաժառանգ Լևոն II Ռուբինյանը հզոր զորավար եւ տաղանդավոր քաղաքական գործիչ էր։ Հաղթանակներ տանելով հարևան մահմեդական երկրների նկատմամբ, նա ընդարձակում է հայկական պետության սահմանները, իր իշխանության տակ վերցնելով նաեւ խոշոր ֆյոդալներին պատկանող տարածքները։ Նրա օրոք Կիլիկիայի հայկական թագավորության սահմանները տարածվում էին Սելևկիայից մինչև Անտիոքոս, միջերկրական ծովից մինչև Տավրոսի եւ Անտիտավրոսի լեռները։ Նրա գերիշխանության տակ էին նաեւ Պամփիլիան, Իսավրիան, Լիկայոնիան, Կադարնիան, Գերմանիկեն։ Լևոն II-ը երկրի սահմաններն ամուր պահելու նպատակով վերակառուցում է Բերթերը, ստեղծում հզոր եւ մարտունակ մշտական բանակ, ինչպես նաեւ կանոնավորում արքունի գործակալությունները։ Զարկ է տալիս առևտրի զարգացմանը, թողարկելով իր պատկերով եւ հայերեն գրություններով արծաթե եւ ոսկե մետաղադրամներ եւ առևտրային կապեր ստեղծում Վենետիկի, Պիզայի եւ Ջենովայի հետ։ Նրա կառավարման օրոք Կիլիկիան ակտիվ զարգանում եւ հարստանում է, դառնալով Մետաքսի ճանապարհի կարևորագույն հանգույց։ Լևոն II-ի պետությունը դարավոր հայկական պետականության եւ արևելյան եվրոպական ֆեոդալիզմի յուրօրինակ համադրություն էր։ Նա ճարտարապետ էր շատ նուրբ միջկրոնական հարաբերությունների եւ ներդաշնակ ղեկավար արևելքի բոլոր քրիստոնյաների համար։ Իր գահակալության ընթացքում Լևոնը համագործակցել է այնպիսի լեգենդար տիրակալների հետ, ինչպիսիք են Ֆրիդրիխ Բարբարոսան, Ռիչարդ Արյուծասիրտը, Սալահ ադ-դինը։ Լևոնին հաջողվում էր հմտորեն մանևրել արևելքի մահմեդական պետությունների եւ եվրոպական թագավորների միջև, որոնք ձգտում էին դեպի արևելք, դեպի Սուրբ Հողը։ Խաչակրած արշավանքների ընթացքում շատ եվրոպական բանակներ եւ թագավորներ խնդրում էին Լևոնի օգնությունը, ինչպես նաեւ իրավունք անցկացնելու իրենց զորքերը Կիլիկիայի տարածքով։ Մասնավորապես խաչակրած 3-րդ արշավանքը սկսելուց առաջ Ռոմի Պապ Կլիմենտ 3-ը խնդրանքով դիմում է Կաթողիկոս Գրիգոր 4-ին, աջակցելու Ֆրիդրիխ Բարբարոսայի ղեկավարությամբ դեպի արևելք շարժվող գերմանական բանակի անցմանը Կիլիկիայի տարածքով։ Լևոնը երկընտրանքի առջև էր։ Խաչակիրների հետ համագործակցել նշանակում էր պատերազմ հայտարարել Սալահ ադ-դինին, ու մետնա նույնպես լավ հարաբերությունների մեջ էր։ Իսկ ձեռնպահ մնալը կվատացներ հարաբերությունները երկու կողմի հետ միաժամանակ։ Ի վերջո Լևոնը Կաթողիկոսի հետ երկար քննարկումներից հետո կողմնորոշվում է դեպի Արևմուտք, քանզի Եվրոպան քրիստոնյա Կիլիկիային առավել մոտ էր մշակույթով, կրոնով, քաղաքակրթությամբ։ Սակայն 1190 թվականին Լեռնային Սելիֆ գետն անցնելիս ծանր զրահներ կրող կայսրն ընկնում է գետը, եւ մինչ ասպետները կհասցնեին հանել նրան ջրից, ջրահեղձ է լինում, այդպես էլ չհանդիպելով Լևոն II-ին եւ չկատարելով պայմանը՝ Կիլիկիան իշխանությունը ճանաչել թագավորությունը։ Սրբազան հռոմեական կայսրության կայսեր Մարմինը հուղարկավորում են Անտիոքոս քաղաքում, ոսկորները Տյուրոսում, իսկ Սիրտը ուղարկում են Լևոնին։ Լևոնը շատ սերտ համագործակցում է արևմտյան տիրակալների հետ, եւ նրա աջակցությամբ Անգլիայի թագավոր Ռիչարդ Արյուծասիրտը գրավում է Կիպրոսը, որից հետո Կիլիկիայի իշխանը պատվիրակություններ է ուղարկում Ռոմի Պապ Ինոկենտիոս III-ի եւ սրբազան հռոմեական կայսրության կայսր Հենրիխ IV-ի մոտ։ Սա Լևոն II-ի կառավարման շրջանի թերևս ամենաբեկումնային քայլն էր։
Եզակի դեպք համաշխարային պատմության մեջ, երբ իրար հետ հակամարտող երկու կողմեր, սրբազան հռոմեական կայսրությունը եւ Հռոմը համաձայնության են գալիս։ Համաձայնության են գալիս Լևոնի պետությունը բարձրացնել արևելյան եվրոպական թագավորության աստիճանի։ 1198 թվականի հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան օրը Տարսոն քաղաքի Սուրբ Սոֆիա մայր տաճարում ամենայն հայոց կաթողիկոս Գրիգոր Զ. Ապիրատի հայկական ծեսով, իսկ հռոմեական սրբազան կայսրության եւ Հռոմի Պապի ներկայացուցիչ Մայնցի արքեպիսկոպոս Կոնրադ Վիտելբախի լատինական ծեսով Լևոն նոցվեց Rex Omnium Armeniorum, թագավոր ամենայն հայոց։ Rex-ը արևմտյան երկրների թագավորների տիտղոսն էր, որը եւ ստանում է Լևոնը ու պահանջում, որ արձանագրություններում տիտղոսը գրեն լատիներեն Rex, որովհետեւ հայերեն թագավոր բառը չի արտահայտում այդ տիտղոսը։ Rex-ը կայսրից հետո ամենաբարձր սուվերեն տիտղոսն էր։ Կյանքի մայրամուտին Լևոն առաջինին հաջողվեց Կիլիկիայի հայերի համար բացել արևմտյան աշխարհի դարպասները։ Այդ դարպասներով նրանց վիճակված էր անցնել միջերկրական ծովը, հաստատվել Կիպրոսում, Կահիրեում, Վենետիկում եւ Մարսելում։ Հայերի համայնքը ծաղկում էր Կոստանդնուպոլսում, Օսմանյան կայսրության իշխանության տակ, մինչև Աբդուլ Համիդի եւ Երիտթուրքերի կառավարման սարսափելի ժամանակները։ Լևոն առաջինը վախճանվեց 1219 թվականին, եւ իր կտակի ու ժողովրդի պահանջի համաձայն նրա մարմինն ամփոփվեց Հիսուն, սիրտը իր կառուցած ակների վանքում։ Իր անգնահատելի դերակատարության համար Լևոն առաջինը հայոց պատմության մեջ առ այսօր հիշատակվում է որպես Լևոն Մեծագործ։